Մենք Նիսայից ենք, Ֆրանսիայում, ֆուտզալի խումբ ենք եւ այդ ֆուտզալին խաղալու միասին։ Հա։ Ու դեպի հաղթանակ ենք։ Առաջին անգամ եք մասնակցում ձեր։ Մենք այո, առաջին անգամն է։ Շատ ուրախ ենք ստեղ լինելը։ Հույսով եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաղթելու ենք, այո, բա ոնց։ Երկրորդ անգամն է, որ մասնակցում եմ համահայկական խաղերին, երկու հատ զավակ ունեմ, երկու հատ հարսնացու ունեմ, 4-ն էլ կխաղան խաղերի մեջ. Բասկետբոլ, սոկեր եւ կանանց ֆուտբոլ։ Շատ ուրախ եմ, որ իմ հայրենիքում եմ եւ ուրիշ երկրների զավակները, երիտասարդները, հայ երիտասարդները գալիս հանդիպում ենք եւ միանում ենք մեր ազգը ավելի շատ ուրախացնել, ճոխացնել։ Բայց դժբախտաբար շատ խճովություն, դուրը ներս մտնել չեր լինում եւ unorganized էր շատ։ Եկած եմ հոսք ներկայացնելու իմ հայրենիքս Լիբանանը, իմ մայր հայրենիքից մեջ Հայաստանը։ Այո, առաջին անգամ եմ մասնակցում որ եւ ունիմ շատ բարձր ներքին զգացումներ, շատ բարձր են եւ հուսամ որ գնամ Փամշահիլ եւ լավ ժամանակ մանցնել եւ նոր էքսպերիենսներ շահել։ Դա գավին դպավորություն չեմ ստացի, պետք է ասեմ որ այդ ներս թողման բանը շատ վատ կազմակերպված էր, իրապես շատ վատ, բայց հուսով ենք, որ մեր նպատակը, որ հայ երիտասարդություն իրար հետ դաբերը ստեղծի, ընկերություն արի, բարեկամություն արի եւ մեր ազգը համախմբվի, բայց մինչ հիմա այդ մուտքի կազմակերպման ընթացքում խայտարակցեցի կազմակերպված էր, այս իրապես անկանոն։ Я приехала из Украины, из Бучи. Мы с родителями выехали во время оккупации, и мы смогли покинуть страну, и нам пришлось переехать в Германию. Сейчас мы будем играть в бадминтон с мамой, и мой брат будет играть в футбол за Украину. Мы покинули Украину в марте, мы были 2 недели в подвале, и потом нам дали возможность выехать на машинах. Автобусы, увы, разбомбили, поэтому нам пришлось найти себе людей, которые смогли бы просто нас взять и хотя бы вывести в столицу, чтобы у нас была возможность спастись. Արցախ ակումբն ենք ներկայացնում, մեր թիմում կան գյումրեցիներ, երևանցիներ, տարբեր մարզերից, ցավոք մեր արցախցի ինգեները մեր հետ չեն շրջափակման պատճառով, բայց հուսանք ամեն ինչ լավ կլինի եւ նրանք կմիանան մեզ։ Թիմից 5-ից 6 հոգի այս պահին բացակայում են, բայց հուսանք ամեն ինչ լավ կլինի եւ նրանք կմիանան մեզ։